Տատիկս ու պապիկս տուն ունեին։ Մի անգամ հորս հետ գնացել էի էդտեղ։ Գիշերը շատ ուշ հասանք։ Հետևի դուռը մինչև վերջ բաց էր ու դա շատ տարօրինակ էր, որովհետև մի քանի շաբաթ ոչ ոք էդ տանը չէր մնացել։ Ես ու հայրս սկսեցինք սենյակները ստուգել ու երբ մտանք լոգարան, հայելու մեջ մեր հայացքները հանդիպեցին։ Հորս դեմքի կեսը ավելի ներքև էր ու թվում էր, որ հալվում էր։ Հայրս հետևիցս եկավ ու ասեց՝ ես էլ տեսա, հանգստացի, ընդամենը պիտի օրհնենք տունը։ Ու չեն վախենում, որովհետև իրանց համար սովորական բան ա դարձել։ Էդ սովորական չի։ Երբ հանդիպեցի ամուսնուս, եկեղեցում ամուսնացանք, ինքն էլ սկսեց պարանորմալ երևույթներ նկատել։ Մի քանի անգամ սատանայի գլխի ստվեր ենք նկատել։ Մի անգամ ամուսնուս թվաց, որ իրեն վախեցնելու համար սենյակում չորեքթաթ վազում էի։ No way. Divorce, babe. Divorce, babe, divorce. Հետո նաև միջանցքում տեսավ, բայց հետո պարզվեց, որ ամբողջ ընթացքում բաղնիքում էի։ Մի գիշեր, երբ ամուսնուս ծնողների տանն էինք, շատ պարզ լսեցինք, թե ոնց էր ինչ-որ մեկը տանիքում քայլում ու ցատկում։ Հաջորդ օրը դրա մասին ծնողներիս պատմեցի ու ասեցին, որ նույն բանը նույն գիշերը իրենց տանն էր տեղի ունեցել։ Վերնահարկն էին ստուգել, որովհետև պարզ լսել էին, որ ինչ-որ մեկը քայլում ու ցատկում էր վերևում։